Պարոն Գրիգորյան, դուք ասացիք, որ սահմանադրական դատարանը իրավացիորեն նշեցիք, պիտի լինի ժողովրդավարության եւ երկրի խիղճի ինչի հետ դժվար է չհամաձայնել։ Ես նաեւ որպես նախկին լրագրող եմ ասում, ով երկար տարիներ տեսել է, թե ինչպես է մեր սահմանադրական դատարանը կատարել բացառապես նախագահականից կամ գործադիրից եկող պատվեր, այսինքն մշտապես եղել է գործող իշխանության կցորդը եւ կամակատարը։ Այս հարցը ինձ մշտապես հետաքրքրել է։ Այս հարցը տալիս եմ նաեւ այն դատավորների մասով, ովքեր մշտապես սպասել են նախագահականից եկող զանգի իրենց վճիռները կայացնելու համար։ Դուք հավատո՞ւմ եք, որ նոր քաղաքական իրավիճակում սահմանադրական դատարանը իր այս կազմով, որոնց գերակշիռ մեծամասնությունը կրկնում եմ, մշտապես մենք ձեզ հետ միասին բազմաթիվ անգամներ հետևել ենք սահմանադրական դատարանում դատերին, որտեղ դատերից որոշները նաև ներկայացնում պաշտպանում էիք դուք, թե ինչպես է սահմանադրական դատարանը եղել կցորդ, ինչպես մնացյալ բոլոր դատարանները։ Դուք նման տրանսֆորմացիաների հավատո՞ւմ եք նույն այդ մարդկանցով, որոնց մտածելակերպը ես չեմ պատկերացնում ինչպես կարելի է փոխել։ Ոչ, ես չեմ հավատում։ Ցանկանում եք արձագանքել, խնդրեմ։ Ես միանում եմ ձեր ոչին, դուք միանգամայն իրավացի եք, շնորհակալություն։ Շնորհակալություն, Հովիկ Ազարյան։